Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումներն արդեն ավարտվել են։ Հանգուցալուծումը մոտ է, հետաքրքիր զարգացումներն առջևում։ Արդյոք հանգուցալուծումն այնպիսին կլինի, որ արդարացվի հեռուստադիտողների սպասելիքները, կիմանանք ընդամենը օրեր անց։ Հեռուստասերիալը մոտենում է տրամաբանական ավարտին, և ավարտը հավանաբար անսպասելի է լինելու։ «Հարսնաձորի լեգենդը» սերիալը հիմա գտնվում է իր ամենահետաքրքիր և ամենալարված փուլում, որտեղ արդեն յուրաքանչյուր սերիայում զգացվում է ավարտի նախապատրաստությունը։ Սյուժեն այնքան է խտացել, որ գրեթե բոլոր հերոսների ճակատագրերը խաչվում են իրար, և յուրաքանչյուր նոր բացահայտում ավելի է խորացնում դրաման։ Սերիալի գլխավոր ուժերից մեկը միշտ եղել է այն, որ այստեղ բացասական ու դրական կերպարները երբեք ամբողջովին միանշանակ չեն ներկայացվում։ Յուրաքանչյուր հերոս իր ներսում պայքարում է սեփական ցավերի, սխալների ու վախերի դեմ, և հենց հիմա այդ ներքին պայքարներն են դառնում պատմության հիմնական շարժիչ ուժը։ Սոնայի հղիության բացահայտումը ամբողջությամբ փոխում է սերիալի մթնոլորտը։ Եթե նախկինում նրա կերպարի շուրջ միայն վտանգ ու անհանգստություն կար, ապա հիմա հայտնվել է հույս։ Երեխան կարծես դարձել է մի խորհրդանիշ, որը կարող է միավորել կամ վերջնականապես բաժանել մարդկանց։ Վռամի կերպարն այս գծում շատ հետաքրքիր զարգացում է ապրում։ Սկզբում նա փորձում էր հեռանալ, համոզված լինելով, որ այդ կերպ կպաշտպանի Սոնային, բայց հենց որ իմացավ հղիության մասին, նրա ներսում շատ բան փոխվեց։ Նա այլևս չի կարող փախչել իրավիճակից և ընտրում է պայքարը։ Սա շատ կարևոր պահ է, որովհետև Վռամն առաջին անգամ ամբողջովին ընդունում է պատասխանատվությունը, բայց այդ որոշումը նաև նոր վտանգներ է բերում։ Սաքոն արդեն գիտի Սոնայի հղիության մասին, և դա կարող էր դառնալ առաջիկա ամենաուժեղ բախումների պատճառը, բայց հնարավոր է Սաքոն փոխվել է։ Սաքոն հասկանում է, որ այդպես վնասում է իր երեխաներին։ Մի կողմից նրա ներսում դեռ ցավ կա, վիրավորանք, կոտրվածություն, մյուս կողմից նա սկսում է հասկանալ, թե որքան սխալներ է տեղի ունեցել իր կյանքում։ Սաքոյի այցը Լալայի մոտ հենց դրա ամենամեծ ապացույցն է, երբ նա առաջարկում է օգնել Լալային։ Դա ներքին մեծ փոփոխության նշան է։ Նա կարծես առաջին անգամ փորձում է ինչ-որ բան անել, ոչ թե սեփական շահի, այլ ուրիշի ցավը թեթևացնելու համար։ Շատ հավանական է, որ Սաքոն իսկապես իրեն մեղավոր է զգում։ Լալան ամբողջ սերիալի ընթացքում եղել է այն կերպարներից մեկը, ով նույնիսկ ամենադժվար իրավիճակներում պահպանել է մարդկայնությունը։ Սերիալի ամենահուզիչ գծերից մեկը շարունակում է մնալ հենց Լալայի պայքարը։ Նրա երեխայի անհետացումը նորից ամբողջությամբ փլուզում է նրա աշխարհը, բայց նույնիսկ այդ ցավի մեջ նա չի հանձնվում։ Նրա կերպարը հիմա ներկայացվում է որպես մոր ուժի խորհրդանիշ։ Շատ հեռուստադիտողներ համոզված են, որ երեխայի անհետացման մեջ կապ ունեն այն մարդիկ, ովքեր պատժվելու են սերիալի ավարտին։ Եվ դա իսկապես այդպես է թվում։ Եթե իսկապես պարզվի, որ նա է առևանգել երեխային, ապա դա վերջնականապես կդարձնի նրան պատմության ամենամութ կերպարը։ Միևնույն ժամանակ Նարեի և Հայկի հարաբերությունները շարունակում են մնալ ամենաջերմ գծերից մեկը։ Նրանք որքան էլ վիճեն, հեռանան իրարից, ակնհայտ է, որ նրանց կապը շատ խորն է։ Երեխայի սեռը պարզելու թեման կարծես մի փոքր լույս է բերում այս ծանր մթնոլորտի մեջ։ Շատերը կարծում են, որ երեխան հետաքրքիր զարգացումներ է բերելու իր հետ։ Բայց սերիալը հիմա այն փուլում է, որտեղ ցանկացած երջանիկ պահի կողքին անմիջապես կա վտանգ, և այս ամենը ստեղծում է շատ ծանր մթնոլորտ, որտեղ թվում է ցանկացած պահի ամեն ինչ կարող է պայթել։ «Հարսնաձորի լեգենդը» հիմա արդեն պարզապես սերիալ չէ, այն դարձել է պատմություն մարդկանց մասին, ովքեր փորձում են փրկել իրենց ընտանիքները, սիրել նույնիսկ ամենածանր պայմաններում և ուղղել սխալները, երբ թվում է արդեն ուշ է։ Հանգուցալուծումը շատ մոտ է ամենայն հավանականությամբ։ Առաջիկա սերիալները լինելու են ամենաուժեղները՝ լի բացահայտումներով, հուզիչ տեսարաններով ու մեծ բախումներով։ Դիտողները հիմա սպասում են ամենակարևոր հարցերի պատասխաններին։ Իսկ այդ հարցերի պատասխանները կարող եք ստանալ, եթե բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ամենահետաքրքիր գաղտնիքները շատ շուտով կներկայացնենք ձեր ուշադրությանը, այնպես որ միացեք մեր ալիքին և իհարկե չմոռանաք տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել ձեր կարծիքները։ Ինչ եք կարծում, արդյոք հեռուստասերիալի ավարտը կարդարացնի ձեր սպասելիքները։